Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, ողջունում ենք բոլոր նրանց, ովքեր հետևում են մեզ Armenpress լրատվական գործակալության մամուլի կենտրոնում այսօր հյուրընկալել ենք առողջապահության նախարարության հիվանդությունների վերահսկման և կանխարգելման ազգային կենտրոնի վարակիչ և ոչ վարակիչ հիվանդությունների համաճարակաբանության վարչության պետ Ռոմելա Աբովյանին։ Բարև ձեզ, Տիկին Աբովյան, շնորհակալություն, որ այստեղ եք։ Մենք այսօր խոսելու ենք սուրբ-շնչառական վարակներից, երկրում համաճարակային իրավիճակից, կխնդրենք Տիկին Աբովյանին ներկայացնել մանրամասները, այնուհետև կշարունակենք հարցերով։ Խնդրեմ, Տիկին Աբովյան, այս փուլումի վերջում մենք ավելի շատ գործ ունենք գրիպների սուրբ-շնչառական վարակների հետ, թե հենց COVID-ի այս ալիքը ինչի մասին է խոսում։ Շնորհակալություն, նախ ուզում եմ ասել, որ մենք գտնվում ենք սուրբ-շնչառական վարակների և գրիպի սեզոնի մեջ, և շարունակական իրականացվող մշտադիտարկման արդյունքում կարելի է արձանագրել, որ այս պահի դրությամբ ունենք սուրբ-շնչառական վարակների և գրիպով պայմանավորված հիվանդության բարձր ակտիվություն։ Ընդ որում բարձր ակտիվությունը դիտվում է պոլիկլինիկական կազմակերպության դիմելիությամբ, շտապօգնության կանչերի շրջանում ևս։ Եթե համեմատենք սուրբ-շնչառական վարակների նախորդ օրվա համեմատական տվյալները, ապա մենք ունենք աճ 1.1 անգամ, նախորդ տարվա միևնույն ժամանակահատվածում համեմատ ունենք 2.5 անգամ աճ, իսկ ընդհանուր առմամբ համաճարակային շեմից բարձր են 2.2 անգամ։ Հիմնականում, եթե վերլուծել ենք հիմնականում տարիքային խմբերում, որ տարիքային խմբերում է արձանագրվում, մասնավորապես 0-ից 14 տարեկանների շրջանում են դեպքերը արձանագրվում և 30-ից 64 տարեկանների։ Հոսպիտալացման դեպքերի վերաբերյալ կարող եմ ասել, որ փետրվարի 8-ի դրությամբ Հայաստանի Հանրապետության ստացիոնարներում բուժում է ստանում 456 պացիենտ, որոնցից 84.8%-ը կազմում են 0-ից 18 տարեկան երեխաները, իսկ թոքաբորբով ունենք 317 պացիենտ, որից 57-ը 0-ից 18 տարեկան ուրեմն բնակչությունն է։ Բազմիցս նշել ենք, որ Հայաստանի Հանրապետությունում ներդրված է, գործադրված է սուրբ-շնչառական վարակների գրիպի համաճարակաբանական հսկողության համակարգ, դետքային, որը թույլ է տալիս յուրաքանչյուր սեզոնի ժամանակ բացահայտել, թե որ շտամի հետ մենք գործ ունենք։ Նշեմ, որ այս սեզոնի ընթացքում իրականացվել է գրիպանման հիվանդությունների և ծանր սուրբ-շնչառական վարակների 1089 նմուշի լաբորատոր հետազոտություն, որի արդյունքում 207, մոտավորապես 20%-ի դեպքում մենք ուրեմն հայտնաբերել ենք գրիպ A տեսակի H3N2 ենթատեսակը։ Եվ միայն հունվար ամսին իրականացվել է 223 նմուշի հետազոտություն, որից 72-ը, այսինքն 32.2%-ը ուրեմն եղել են գրիպ A տեսակի H3N ենթատեսակի վիրուսի հարուցիչները։ Կասեք, խնդրում, ինչ ձևով է արտահայտվում այս ենթատեսակ գրիպի, հիմնականի ինչի հետ գործ ունենք։ Նախ նշել, որ գրիպ A տեսակը շատ ավելի արագ է տարածվում և հիմնականում թիրախը այստեղ երեխաներն են, և դա է պատճառը, որ մենք ուրեմն հիմնականում հիվանդությունը արձանագրում ենք 0-18 տարեկանների շրջանում։ Ախտանշանները բնորոշ են սուրբ-շնչառական վարակի ախտանշաններին, այսինքն ընդհանուր թուլություն, ջերմության բարձրացում, քթից արտահոսք, հազ, և երևի թե միանգամից ամրադառնան կորոնավիրուսային հիվանդության, բոլորը արդեն տեղեկացված են, որ մենք այս տարի ունենք արդեն շրջանառող օմիկրոն շտամը կորոնավիրուսային հիվանդության, որի ախտանշանները շատ ուրեմն բնորոշ են սուրբ-շնչառական վարակների ախտանշաններին, այսինքն ախտանշանները գրեթե նույնն են, և սա է հիմնական պատճառը, որ շատ դեպքերում նաև մեր բնակչությունը չի դիմում տեստավորման, և շատ դեպքերում նաև տանը զբաղվում են ինքնաբուժմամբ։ Եթե անդրադառնամ կորոնավիրուսային հիվանդության իրավիճակին համաճարակային, ապա պետք է նշեմ, որ վերջին 14 օրվա ընթացքում ի համեմատ նախորդ 14 օրերի ունենք նոր դեպքերի աճ 437%-ով, դրական տեստերի մասնաբաժինը կազմում է 38.5%, նախորդ 14 օրվա ընթացքում այն եղել է 10.5%, վարակի վերարտադրողական ցուցանիշը 14 օրվա հաշվարկով 1.1 է, և նաև պետք է նշեմ, որ դեռևս շարունակվում են արձանագրվել դեպքեր 0-ից 18 տարեկանների շրջանում, և մենք որոշ տարեկան շրջանում ունենք, բնակչության տարեկան շրջաններին ունենք դեպքերի աճ, օրինակ 3-ից 5 տարեկանների շրջանում 7.3 անգամ, 6-ից 17 տարեկանների շրջանում 4 անգամ, և 18-ից 23 տարեկանների շրջանում 5.3 անգամ։
Նշեմ, որ բոլոր մարզերում ունենք դեպքերի աճ, հիմնականում Երևան քաղաքում է առավել բարձր եւ նաեւ դեռևս Հայաստանի Հանրապետությունը ըստ Եվրամիության չափանիշների գտնվում է մուգ վառվող կարմիր կոտում։ Իսկ արձանագրված դրական թեստերից ունենք տվյալներ, թե քանիսի դեպքում է հոսպիտալացում ցուցվում։ Այսինքն նախորդ համաճարակային ալիքի համեմատ ինչ առանձնահատկություններ եք տեսնում։ Առանձնահատկությունները հետևյալն են, որ պատվաստվածների շրջանում հիվանդությունը ընթանում է բավականին թեթև կամ միջին ծանրության։ Իհարկե հոսպիտալացման դեպքեր ունենք, բայց ի համեմատ դելտա շտամի կարելի է նշել, որ շատ ավելի մի քանի անգամ ավելի քիչ են հոսպիտալացման դեպքերը։ Եվ նաև օգտվելով առիթից եւս մեկ անգամ հոսպիտալացման հետ կապված եմ ուզում նշել, որ կոհորդորեն բնակչությանը նման ախտանշաններ, որոնք որ նշեցի ես, նման ախտանշաններ ունենալու դեպքում պարտադիր դիմել առաջնային պահպանման ուղակի իրենց բժշկին եւ գտնվել հսկողության տակ, քանի որ այս հիվանդությունը բոլորի շատ հայտնի է, շատ անկանխատեսելի է ընթանում եւ չի բացառվում, որ շատ թեթեւ ընթացքից անմիջապես ուրեմն հետեւի ավելի կլինիկական ծանր ընթացք։ Բայց կարող ենք ասել, որ այս դեպքում ամեն դեպքում տնային պայմաններում բուժումն ավելի հաճախ է լինում, քան ցուցում հիվանդանոցային ինչպես նախորդ անգամներին։ Տեսեք, ամեն ինչ կախված է, նորից եմ կրկնում, բուժման ընթացքից, թե բուժումն կողմից է կազմակերպվում եւ արդյոք ինքնաբուժման պացիենտը չի զբաղվել։ Ընդհանուր առմամբ, եթե համեմատենք նախորդ ալիքի հետ, այո, ավելի շատ բեռը ընկած է առաջնային պահպանման ուղակի վրա, որոնք որ իրականացնում են տնային բուժում։ Նշեցիք, որ հիմնականում Երևանում է ծանրաբեռնվածությունը, բայց այլ մարզերում եւս կնշեք, որ մարզերում կան արդեն պիկ։ Այսպես ասեմ, պիկը բոլոր մարզերում է գրեթե, այնպես չի, որ մենք պիկ չունենք, սակայն եթե համեմատենք ըստ մարզերի, հիվանդացության աճը գրանցվել է բոլոր մարզերում, մի փոքր ավելի քիչ Վայոց ձորի մարզում։ Եվ արձանագրված թեստերի քանի տոկոսի շրջանում է, որ հենց օմիկրոնն է, միայն բացառապես օմիկրոնի հետ գործուն ենք այս փուլում։ Շատ հետաքրքիր հարց եք տալիս, ցանկանայի պարզաբանել, քանի որ այդ հարցը շատ շատերին հուզում է։ Նախ ասեմ, որ շտամի ենթատեսակ, այսինքն ենթատեսակ, հա, հարցի ենթատեսակը յուրաքանչյուր դեպքում չի որոշվում, այսինքն յուրաքանչյուր պացիենտի մոտ չի որոշվում, դա մի գործընթաց է, սեկվենավորման նմուշների սեկվենավորման գործընթաց է, որը բավականին բարդ եւ նաեւ թանկարժեք հետազոտություն է, եւ երկրները, այդ թվում Հայաստանի Հանրապետությունը հիմնականում իրականացնում են այդ նմուշարման տրանքային որոշ պացիենտների շրջանում, օթանավակայան երկիր մուտք գործած դրական ՊՇՌ տեստով անձանց շրջանում կրկնավարակների, որպեսզի պարզաբանենք, թե մեր երկրում ո՞ր շտամն է շրջանառվում։ Մենք այդպես պարզելենք, որ մենք արդեն ունենք շրջանառող օմիկրոն շտամ։ Չի բացառվում նաև, որ դեռևս ունենք նաև դելտա շտամի շրջանառությունը, այսինքն մենք ունենք դելտա օմիկրոն։ Դուք հոսպիտալացումների ցուցանիշներ ներկայացրեցիք, այս թվերը ինչի մասին են խոսում, ընդհանուր առմամբ գերծանրաբեռնված են մեր բժշկական համակարգն աշխատում թե ոչ, եւ ռեսուրսների բավարարվածության առումով ինչ կասեք։ Այս պահի դրությամբ բժշկական կազմակերպությունները աշխատում են ծանրաբեռնված, սակայն առողջապահական համակարգը կարողանում է դիմակայել այս պիկին։ Բնականաբար նաեւ դրան նպաստել են մեր այս ողջ ընթացքում պատվաստումների գործընթացն է նպաստել, քանի որ ես նշեցի, որ պատվաստված անձին շատ ավելի թեթև են տանում։ Դուք նշեցիք նաև, որ ախտանշանները թե սուր շնչառական վարակների, թե COVID-ի կոնկրետ օմիկրոնի դեպքում նույնն են, այստեղ ինչ խնդրի առաջ եք բախվել, քաղաքացիները չեն շտապում թեստավորվել, չեն շտապում դիմել բժշկի, մտածում են թեթև կտանեն։ Նախ այստեղ մենք ունենք երկու խնդիր, առաջինը, որ այո, ախտանշանները նման են, հատկապես սկզբնական շրջանում շատ շատերը չէին տեստավորվում, առավել շատ մտածելով, որ գործում են սուր շնչառական վարակի հետ։ Խնդիր ունենք երեխաների տեստավորման հետ, դպրոցներում բավականին բարձր է, այսպես ասած, սուր շնչառական վարակներով հիվանդացությունը, սակայն մենք չենք բացառում, որ դա նաև կորոնավիրուսային հիվանդությամբ է պայմանավորված, քանի որ երեխաները առավել քիչ են տեստավորվում, ծնողները, այսպես ասած, երեխաներին չեն տեստավորում, եւ երկրորդ խնդիրը, որ ընտանիքում եթե առկա է մեկ դրական դեպք կորոնավիրուսային հիվանդության, եւ եթե ընտանիքի մյուս անդամները նույն ախտանշաններն են ունենում, բնականաբար արդեն տեստավորման չեն գնում։
Եվ այստեղ ուզում եմ նշել նաև ամփոփել, որ այն դեպքերը, որոնք մենք արձանագրում ենք ամենօրյա, կարելի ասել դրանք միայն այն դեպքերն են, որոնք որ ուրեմն ունեն դրական ՊՇՌ-ը թեստի արդյունք։ Դպրոցներից խոսեցիք, վստահաբար կրթության նախարարության հետ բարբերաբար քննարկումների մեջ եք, վերջի շրջանում էլ տեղեկություն եղավ, որ 100-ից ավելի դպրոց դիմել է թե մասնակի, թե ամբողջական հեռավար անցնելու։ Այս մեր ունեցած իրավիճակը, վիճակագրությունը ինչի մասն է խոսում, անհրաժեշտություն կա անցնելու հեռավարի։ Նախ ասեմ, որ ամենօրյա մշտադիտարկումը իրականացվում նաև ոչ միայն կորոնավիրուսային հիվանդության, այլ նաև սուրբշնչառական վարակներով բացակայությունների վերաբերյալ, և ամենօրյա տեղեկատվության արդյունքում իրականացվում է վերլուծություն և իրավիճակի գնահատում ընդհանուր առմամբ դպրոցներում և նախադպրոցական կազմակերպություններում հիվանդ երեխաների և աշխատակիցների շրջանում ունենք 1563 դեպք, հիմնական նորից ասեմ, որ Թիրախը Երևան քաղաքն է, այնտեղ 1098 դեպք ունենք, այո, նշեցիք, շատ ճիշտ նշեցիք, շատ դպրոցներ ունենալով արդեն 10% և ավել դեպքեր իրենց դպրոցում, անցնում են հեռավարի կամ մասնակի որոշ դասարաններով, ամեն դեպքում յուրաքանչյուր օր այդ իրավիճակի գնահատման արդյունքում մենք կրթության նախարարության հետ անընդմեջ ուրեմն իհարկե աշխատում ենք, և երբ կլինի անհրաժեշտություն, նաև կարող ենք համապատասխան առաջարկություններով հանդես գալ։ Լիկին Աբովյան, վերջին մի քանի օրվա ցուցանիշները, որ նայում ենք COVID-ի հետ կապված, մի փոքր նվազում ամեն դեպքում նկատվում է, դեռ վաղ է խոսել, որ պիկին հասելենք, թե միանշանակ վաղ է խոսել, քանզի մենք պետք է հիշենք, որ նախ մեր շաբաթ կիրակի օրերին բնականաբար դիմելությունը շատ ավելի քիչ է, և միշտ տեստավորման դիմող անձանց թիվը բավականին քիչ է, և դեպքերը միշտ քիչ են լինում, սակայն դա իրական պատկերը չէ։ Այս շաբաթ շատ ուշադրությամբ և ամենօրյա իրավիճակի գնահատումով պետք է փորձենք հասկանանք, թե մենք դեպի ուր ենք շարժվում։ Եվ մի այսպիսի դիտարկումներ էլ է շրջանառվում, որ օմիկրոնի դեպքում հազվադեպ է լինում, որ թոքաբոր է առաջանում, ձեր վերլուծությունները ինչ են ցույց տալու։ Նախ ասեմ, դա միջազգային տարբեր կազմակերպությունների և այլ երկրների կողմից բարձրաձայնված, այդ թվում նաև իհարկե մեր մոտ օմիկրոնի դեպքում շատ ավելի քիչ է ախտահարվում թոքային հյուսվածքը, սակայն այնտեղ կան բավականին այլ խնդիրներ, այսինքն շնչուղիների և շնչառական համակարգի լուրջ ախտահարում է տեղի ունենում։ Անկեղծ ասեմ, որպես մասնագետ մի փոքր խոսել օմիկրոնի թեթևության, բարդությունների կամ ծանրության մասին շատ վաղ է, քանի որ մենք նոր ենք առնչվում վերջինիս հետ, ինձ թվում է մի առժամանակ հետո շատ ավելի պարզ ու ակնհայտ կլինի, թե ինչի հետ գործ ունենք։ Եվ իսկապես այս վարակի դեպքում ապաքինումն ավելի երկար է գնում, թե դա կախված է անհատի իմունային համակարգի հետ կամ անձի։ Տեսեք, ընդհանուր առմամբ կորոնավիրուսային հիվանդությունը արդեն ապացուցված է, որ անգամ լավանալուց հետո բավականին խնդիրներ կարող է առաջացնել, տարբեր ենթատեսակների դեպքում դրանք տարբեր էին, օրինակ դելտա ենթատեսակի դեպքում նշվում էր, որ շուրջ 35%-ի մոտ կարող են հետագայում առաջանալ, ուրեմն առաջանալ տրոմբոզ կամ նյարդային համակարգի հետ կապված, օմիկրոնի դեպքում դեռևս քննարկվում են այդ բարդությունները, թե ինչ բարդություններ կարող են առաջանալ օմիկրոնի դեպքում, ամեն դեպքում վերջին շրջանում նշվում էր, որ երեխաների մոտ կարող են հենց հիվանդության ընթացքում կարող են մաշկային տարբեր ուրեմն ցանավորումներ լինել, այնպես որ երևի թե փոքր ժամանակ է պետք ավելի լավ պատկերացնելու այս ենթատեսակի առանձնահատկությունները, թե կլինիկական, թե համաճարակաբանական տեսանկյունից։ Շնորհակալություն, մեր գործընկերները դահլիճում հարցեր ունեն, չունեն, մեր հարցերը սպարվեցին, դուք ավելացնել բան ունեք ձեր խորհուրդը մեր խորհուրդը երկու տարի և արդեն մի փոքր ավել է, մենք խոսում ենք, ես հասկանում եմ, որ շատ արդեն բոլորն են հոգնել, բայց պետք է փորձենք հաղթահարել այս համավարակը, և առաջինը ինչ կխնդրեմ մեր բնակչությանը, ապա պատվաստվեք թե գրիպի և թե կորոնավիրուսային հիվանդության դեմ, ընդ որում նշեմ, որ օմիկրոն ենթատեսակի դեպքում շատ ավելի խորհուրդ է տրվում երրորդ խթանիչ պատվաստումը իրականացնելը, որն ավելի է ապահովում մարդուն ուրեմն այդ վարակի բարդություններից։ Միաժամանակ չմոռանանք նաև այլ անվտանգության կանոնների մասին, փակ տարածքներում դիմակի կրման, ձեռքերի ախտահանման և սոցիալական հեռավորության պահպանման պահելու մասին։ Այսքանը, շնորհակալություն։
Arțanț, arțeri. Չկան, հարցերս պարվեցին, շնորհակալ եմ, ավարտենք։